Բարև ձեզ, դուք հայլու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը։ Արդեն երկու շաբաթ է մեծ իրադարձություններ են տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, այսօր ձևաչափը մի փոքր փոխված է, ոչ թե ես ունեմ 100, այլ 300, այսօր իմ հյուրն է գրականագետ Դավիթ Գասպարյանը, հուշարձանագետ Սամվել Կարապետյանը և գրականագետ Նարինե Դիլբարյանը։ Գրականագետ, լեզվաբան Նարինե Դիլբարյանը։ Երևի դեռ ժամանակ է պետք, որ մենք վերլուծենք, ամփոփենք, թե ինչ տեղի ունեցավ, ինչ ընթացք, ինչ զարգացում, ինչ հետևանք, դեռ ժամանակ կանցնի, մենք դրա մասին կարծում եմ, այն ինչ որ տեղ ունեցավ, դրա մասին դեռ երկար ենք խոսելու, բայց հիմա լարվածությունը երկրում շարունակվում է, շատ վճռորոշ օր է առջևում, գիտեք, որ շարժումը ղեկավարում է Նիկոլ Փաշինյանը, արդեն երկու օր է մարզերում է Նիկոլ Փաշինյանը, մեծ քաղաքներում է Նիկոլ Փաշինյանը, հանդիպումներ, մեծ հանրահավաքները շարունակվում են, կոչերը կարծես թե նույնությամբ կրկնվում են, ինչ որ արդյունքի շարժումը կարելի ասել, որ արդեն արձանագրել է, այսինքն պահանջում էին հրաժարական, Սերժ Սարգսյանի հրաժարականը արդեն կա, բայց նոր հարցադրմամբ է առաջ եկել, որ պետք է վարչապետ ընտրվի, երեքշաբթի օր ամսի 1-ին ազգային ժողովում նախատեսվում է ընտրություններ և իրականում շատ բարդ, շատ վճռորոշ և հնարավոր է նաև, դիմա մենք դրա մասին խոսենք, հնարավոր է, որ նաև ինչ-որ ծնցումներ, թե ամեն ինչ բարեհաջող կանցնի, մենք դրա մասին ենք խոսելու, խնդրեմ… Սա պատահական չէր, սա պիտի լիներ, որովհետև այն թշվառությունը, որին մատնված էր մեր ժողովուրդը, աղքատություն, թշվառություն, սուտ խոսքեր, խաբեություն, իբր թե տնտեսությունը զարգանում է, իբր թե 7% աճ, ամեն տեսակի խարդախություններ, որ մնան իշխանության գլուխ։ Եվ այսպես անընդհատ վերարտադրվեն։ Եվ այս շարժումը պիտի լիներ մի օր, եւ մի օր մեկը պիտի դուրս գար ու ասեր, թագավորը մերկ է։ Եվ լավ է, որ թագավորը զգաց դա ու ասաց, ես սխալվել եմ։ Այս որ ասաց, սխալվել եմ, շատ կարևոր էր, այդպես թվում է, թե բուրգը չպետք է քանդվեր, չէ՞, բայց ասաց, եւ սա ուղեր ձեր յուրայիններին, նրանց, ովքեր մնացին, եւ ազգային ժողովում, եւ պաշտոններում, որ իրենց ժամանակը ավարտվել է։ Ես մեկ նախադասություն ես անցյալի հետ կապված, է Համոսարյանին բազմիցս հիշում ենք եւ այդ վերին շերտի մարդիկ էլ շատ սիրում են կարծեմ։ Համոսարյանն ասեց, ուր էր թե անդունդի եզրին լինենք։ Անդունդի հատակում ենք արդեն դեռ որ թվականին։ Նույն Համոսարյանն ասաց. Սրանք են այս երկրի տերերը, աղոթեմ թող մահաս շտապի։ Որովհետեւ երես թեքեցին ժողովրդից, ստեղծվեց, չեմ ուզում ասել, բայց պիտի ասեմ, հակաժողովրդական և ապազգային իշխանություն։ Ամեն ինչ արդեն հստակ է, ես տեսնում եմ ինչ է կատարվելու։ Եվ պետք է հանրապետական կուսակցության այսօր այսպես իշխանավորները հետևեն իրենց առաջնորդի կուսակցության ղեկավարի քայլին և լսեն նրա ձայնը։ Իրատեսական է դա, Տիկին Դիլբարյան, հիմա հասել ենք հանգրվանին, որ ամսի 1-ը մոտենում է, առաջնորդը հրաժարական է տվել, բայց հասկանալի է, այսինքն նաև շարժման առաջնորդը Նիկոլ Փաշինյանը ուզում է հիմա այս պահին, այսինքն ժողովուրդը ինձ հրճակել է, այսպես է ասում, ժողովուրդը ինձ հրճակել է առաջնորդ, վարչապետ եւ այսինքն այդտեղ ընտրությունը շատ էական չէ, թե պիտի կայանա, եթե հանկարծ այդպես չլինի, ապա ժողովուրդը ճնշման պիտի ազդի։ Այստեղ չգիտեմ, դուք համաձայն եք այս ամենի հետ եւ ինչ դրամաբանություն եք տեսնում, ինչ զարգացում եք տեսնում։ Գիտեք, հեղափոխական դրամաբանությունն է դա։ Հրապարակը և հարթակը բնականաբար առավելապաշտ է և խանդավառված է և այդ երիտասարդներով, որոնք մի կողմից հզոր և առինքնող ուժ են, բայց մյուս կողմից նրանք չունեն փորձառություն, չունեն 2-3 քայլ այսպես մտածելու և նման քայլերի համակցություն ստեղծելու ունակություն, ուստի ճիշտ ասած հիմա պատասխանատվությունը իսկապես կենտրոնանում է Նիկոլ Փաշինյանի և քաղաքացիական պայմանագրի, բայց միևնույն ժամանակ ես մի անգամ էլ առիթ է եղել ասելու, ես կարծում եմ, որ հանրապետականը և չափազանց պատասխանատու է այսօր։ Ընդ որում տեսեք, էլի շեշտում եմ հանրապետականը, որովհետև երկխոսությունը կամ բանակցությունը, որի մասին անընդհատ խոսվում է, չէ, եւ ես կարծում հանգուցալուծումը կգա միայն այդ ժամանակ, ենթադրում է երկու կողմից ինչ-որ քայլեր։ Ցավոք սրտի եւ Մարիա Օթիրյանոցում, երբ Սերժ Սարգսյանը հանդիպեց
Նիկոլ Փաշինյանի այնտեղ, այո, երկու կողմից էլ ոչ մի քայլ չկատարվեց եւ դա ճիշտն ասած բավական հուսահատեցնող էր։ Միակ հուսադրողն այն էր, որ գնալուց հետո փաստորեն իրոք, ինչպես արդեն նշվեց, Սերժ Սարգսյանը խոստովանեց, որ ինքը սխալ էր։ Եվ իհարկե ցանկացավ մի շատ հետաքրքիր երևույթ մեզ բոլորիս, դա տրամաբանությունն էր։ Ես շատ երկար մինչև հիմա էլ մտածում, թե ինչ նկատի ուներ Սերժ Սարգսյանը ցանկանալով մեզ տրամաբանություն, բայց ես կարծում եմ երևի թե նկատի ուներ հենց հիմա ստեղծվող իրավիճակը։ Տեսեք, մենք ինչ ունենք։ Ունենք մի խորհրդարան, որը չի վայելում այսպես հասարակության, համենայն դեպս այդ ընդվզած հասարակության վստահությունը։ Որքան էլ զարմանալի է, բայց ենթադրենք Կարեն Կարապետյանը, որը առաջին փոխվարչապետն է, համենայն դեպս Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այդպիսի հրամանագիր է ստորագրել, կարծես օգտվելով իրերի այս դասավորությունից որոշեց վերցնել իշխանությունը, իրեն հայտարարեց վարչապետի պաշտոնակատար, թեև նաև իրավաբաններից շատերից ես լսում այդ պնդումը, որ նա չի կարող այսօր հանդես գալ որպես վարչապետի պաշտոնակատար, այլ պետք է հանդես գա որպես առաջին փոխվարչապետի պաշտոնակատար։ Ընդ որում նկատի առեք, այս ամբողջ այս իր վարչապետության ընթացքում նա երբևէ այդպիսի արտաքին քաղաքական ակտիվություն չէր ցուցաբերել։ Եվրամիության դեսպանն էր, Միացյալ Նահանգների դեսպանը, ընդ որում տեղեկատվությունը անընդհատ խեղաթյուրվում է, խոսքեր, թարգմանական սխալներ, և ամենավտանգավորը, որին ես բարձրորեն արդեն 3 ականատես դարձա և ականջալուր դարձա, դա գիտեք մեր կողմից ուղարկվեցին սուրհանդակ, որպիսի կարծես Ռուսաստանում բորբոքեն ինչ-որ տրամադրություններ, ընդ որում իրականում հակահայկական տրամադրություններ։ Որքան էլ զարմանալի է, որ արտաքին գործերի փոխնախարար Էդվարդ Նալբանդյանը և Արմեն Գևորքյանը մեկնեցին Մոսկվա, հակասական տեղեկություններ, որքան էլ Պեյսկովը փորձեց նշել, որ իրենք Վլադիմիր Պուտինի հետ գտնվում են Սանկտ Պետերբուրգում, բայց ներկայիս այդ ժամանակավոր կամ պաշտոնակատար կառավարությունը պնդում է, որ Արմեն Գևորքյանը հանդիպել է նախագահի աշխատակազմի ինչ-որ ներկայացուցիչների հետ։ Էդվարդ Նալբանդյանը գնացել էր կարծես հստակ օրակարգով բանակցել Լավրովի հետ, բայց ակնհայտ էր, որ մենք էլի բանախոսներ էինք ուղարկել, այն էլ հզոր այդ գերտերության ներկայացուցիչներին, և այնտեղից կարծես խառնում են իրավիճակը։ Հիշեք, սկզբում փորձեց Զախարովան և Ռուսաստանը հավասարակշիր, այո, ողջունեց, և սա դիտարկվեց որպես ներքին քաղաքական երևույթ, բայց հիմա հենց մեր հայ շատ պաշտոնյաների, պաշտոնակատարների ուժերով դա փորձում են դարձնել աշխարհակ քաղաքական։ Նիկոլ Փաշինյանը քանիցս հայտարություններ արեց, որ արտաքին քաղաքական ուղեգիծը չի փոխվելու, Ռուսաստանի հանդեպ իսկապես արվեցին դիվանագիտական ռևերանսներ, բայց ինչին հասան այստեղից գնացած պաշտոնակատարները, որ Պուտինը զանգահարեց, այսպես Պուտինի զանգահարեցին, արդեն հնչեց Պուտին Կարապետյան այդ զրույցը, այսինքն փորձ է արում Ռուսաստանի ժողովրդի վրա, թե Նիկոլ Փաշինյանի վրա, թե առասարակ հանրության, ընդհանրապես Հայաստանի վրա։ Ներքին քաղաքական հարթությունից մեր այս պայքարը փորձում են տեղափոխել արտաքին քաղաքական հարթություն, այնինչ ի սկզբանե կարծես հայտարարվել էր։ Դա շատ վտանգավոր ուղեգից է, այսինքն Սերժ Սարգսյանը հեռացավ, բայց նրանից հետո մնացած պաշտոնյաները, ես չեմ կարող ասել, շատերը պնդում են, թե նրա դրդմամբ է, ինչ է եւ այլն, դա բարդ է ասել, բայց ինքը հեռացել է։ Դուք կարծում եք, որ հեռացավ Սերժ Սարգսյանը, այսինքն հեռացել է այդ պաշտոնից, բայց հիշեք Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը, որին ինչեր հետևեցին, հետևեցին բազում մի քանի տասնյակ հրաժարականներ։ Թիմը չի հեռանում, սա ինչ է նշանակում, որ չկա, դա շատ մեծ վտանգ է։ Եվ այսօր, եթե մենք խոսում ենք բանակցությունների մասին, ապա այդ բանակցություններում և Նիկոլ Փաշինյանը, և Հանրապետականը երկուսն էլ պետք է գնան ինչ-որ զիջումների, եթե ուզում ենք ինչ-որ ողջամիտ և հանգիստ ճանապարհով գնալ, և եթե մենք իսկապես հայտարարում ենք ուղեգից կամ քաղաքական օրակարգ կամ ճանապարհային քարտեզ, ինչը ազգային ժողովի արտահերտ ընտրությունները, չէ՞, ազգային ժողովի արտահերտ ընտրությունները պետք է նախապատրաստվեն։ Ներկայիս գործող ընտրականը շատ վտանգավոր է, Նիկոլ Փաշինյանն ասում է արդեն ժողովուրդը կամ նրանք, ովքեր եկել են իմ հետևից, իրենց ընտրությունները կատարել են, բայց ժամանակավոր վարչապետի, այո, այո, ընտրությունը կատարել են, այսինքն ամսի 1-ին քվեարկություն է լինելու, հա, ազգային ժողովում, եւ ընտրեք թե չընտրեք, այսինքն ազդակներ ուղարկեց, հեռախոսը համարները վերցրեք, հասցեները իմացեք, ինչ որտեղ էստեղ, այսինքն ուրիշ, գիտեք, 3 սցենար կա, կամ այս ազգային ժողովը, տեսեք, Պուտինը մեզ ակնարկում էր, որ ոչ թե ակնարկում էր, բայց կոնտեքստով ինչ էր ասվում, որ այդ խորհրդարանի 2017 թվականի ապրիլին տրված խորհրդարանի եւ սահմանադրության շրջանակներում պետք է լուծվի։ Սա նշանակում է, որ այո, 3 եղանակ կա,
լուծման։ Կամ հանրա այդ ազգային ժողովի մեծամասնությունը իսկապես առաջադրում եւ պաշտպանում է Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը։ Սա հասկանալի չի, ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ հանրապետական կուսակցությունը գրում է իր վերջնագիրը, որը խիստ կասկածելի սցենար է։ Այո, հետո հանրապետական կուսակցությունը դժվար է ասպարեզում, բայց հնարավոր է ապահովել փափուկ անցում հանրապետականի համար դեպի ինդիմություն։ Այսքան ռեալ եք համարում, որ հնարավոր է, որ այդպիսի քվեարկություն լինի եւ իրենք խոսեն։ Այդ դեպքում կա երկրորդը, որ ենթադրենք ազգային ժողովը ոչ մի լուծման չի գալիս։ Այդ նիստն էլ կարող է բոյկոտվել։ Հիմա շատ տեսակետներ են հնչում, որ հանրապետականների մի մասը չի ուզում պաշտպանել Կարեն Կարապետյանի թեկնածությունը եւ ինքը կարող է գալ եւ բոյկոտել դա։ Եթե այդ երկու սցենարներն են, իրավիճակը վերում են։ Երրորդ սցենար կարող է լինել, այսինքն Նիկոլ Փաշինյանը իր դրազան, այո, դա շատ վտանգավոր սցենար է ազգային ժողովի մոտ։ Մենք ոչ այս պահը հպարտանում ենք, սպասում են Նիկոլ Փաշինյանի հրահանգին, ասենք թե։ Եվ ես հուսով եմ, որ Նիկոլ Փաշինյանը այս ընթացքում էլ, գիտեք, ինքը անընդհատ բանակցությունների մեջ է եւ ԲՀԿ-ի հետ և Արմեն Սարգսյանի հետ և հանրապետական կուսակցության, տեսեք, հանրահավաքներից շատերի ժամանակ նա ինքը հնչեցրել է այն միտքը, որ ես խոսել եմ հանրապետականների հետ։ Ես կարծում եմ, բանակցությունները հիմա ամենաճիշտ ֆորմատն են, եթե ինքը չի հավաքում այդ 53 պատգամավորներին, որոնք անհրաժեշտ են։ Ինքը վստահ է ասում, իրենք պարտավոր են այդ ձայները, եթե չտան, ուրեմն ժողովուրդը, այսինքն մեջ վստահությունը շատ հարաբերական հասկացություն է։ Բայց դուք պատկերացնում եք, չէ, եթե 100,000 մարդ հայտնվում է ազգային ժողովի դարպասների մոտ, դրանք այդպես մտածում ենք, ասում ենք, մեկ լուծում կա եւ այդ մեկ լուծումը իր ճանապարհը կհարթի։ Այն ինչ փողոցը արեց, պետք է դառնա նաեւ իշխանություն, որովհետեւ այսքան երիտասարդություն, այսքան այսպես ամբողջ հայ ժողովուրդը ոտքի կանգնել, ինչ է նշանակում, պարտվել եք, պիտի հեռանաք, պարտվել եք, բարի եղեք, հեռանաք։ Այո, եւ հայտարարում են, այդպես է, եւ կարչել չի կարելի։ Պարոն Գասպարյան, հայտարարում են, հեռանում ենք, բայց կա սահմանադրություն, կա օրենք, հիմա պիտի լինի նորից քվեարկություն եւ մենք քվեարկում ենք, այդ դեպքում բռնություն է, հա, մեր կամքի նկատմամբ։ Այդ դեպքում հենց ազգային զուր չէ, որ այնտեղից սահմանադրական ճանապարհով Ռուսաստանից մեն դեպը Եվրոպան ճանաչներում ան։ Այսինքն այստեղ վտանգ տեսնում եք դուք, եթե ամեն ինչ պետք է արվի լեգիտիմության, այսինքն նոր վարչապետը, եթե չունեցավ լեգիտիմություն եւ արտաքին ճնշումները եւ այն սպառնալիքները, որոնց մասին պարոն Կարապետյանը պնդում է, որ արդեն ունի այդ լեգիտիմությունը։ Ինչո՞ւ է ունի եւ ազգային ժողովը ցույց կտա, որ այդ 53 ձայնն ունենա։ Դուք կարծում եք դա արդեն, եթե ժողովը 100,000, 50,000, 150,000 մարդ դուրս եկե, դա արդեն լեգիտիմություն է, ինքը մի քիչ այլ կերպ եմ կարծում, այսինքն անպայման պիտի ընտրություններով իսկապես, որտեղ փողոցում ցուցարարները, այո, մի նշանակալի տոկոսն են մեր հասարակության, բայց ողջ ժողովուրդը չեն։ Պետք է հաշվի առնվի ամեն տեսակ մտածող մարդկանց կարծիքը, բոլորն էլ Հայաստանի քաղաքացիներ են, հայեր են, Հայաստանի լավի երազանքով ապրող, չի կարելի միայն ուրեմն մի մասի, նաև հրացողների կարծիքը չէ պետք է հաշվի առնել, այլ վերասնի փափուկ անցման ճանապարհը, բոլորի ու ամեն ինչից առաջ նորից ինձ այս ամեն ինչը պիտի արվի միայն նրա համար, որ մենք առիթը չտանք, մեր սահմանները վտանգվի։ Ես հիմա զանգեր եմ ստանում, ես վերջի մի քանի օրերը սահմանամերձ շրջաններից, Տավուշի մարզից, Արցախից, տարբեր ծանոթներս են զանգում են, ինչ կա, ինչ չկա, գիտես, սահմանի վրա թուրքական տանկեր են վերել ադրբեջանցիները, մոտեցրել են, մենակ թե մեր արևելյան հարևանից է մեր մտահոգությունը, ուրիշ մտահոգություն չունենք, այդտեղ էլ ինչքան հնարավոր է մի քիչ խաղաղ, եւ այսինքն եւ սոցցանցերում մեկ էլ տեսնում եմ, օրինակ այդ մեզ շեղելու համար է, որ այդ տեղեկությունները տալիս են։ Այո, այսպեսի բաներ եմ ասում, որ նաև հասկանում եմ, այսինքն ամեն անգամ, երբ որ երկրում ինչ որ իրավիճակ բարձրանում, ես ասում եմ, որ ուրեմն այս ոգևորությունը մի ակողմանի մի տեղ է հասել, որ վաղը ասենք, եթե Ադրբեջան իսկապես մի ճակատում կամ որևէ կետերի վրա խախտում անի, պետք է ասել, դա մեզ շեղելու համար է։ Ուր ենք հասել։ Բայց մյուս կողմից, տեսեք, պարոն Գասպարյանն ասում է, որ շարժումը, հեղափոխությունը ունի իր տրամաբանությունը, հաղթել է փողոցում, չէ, այդպես է, հաղթել փողոց ասածը հարաբերական հասկացություն է, բոլոր հեղափոխություններն էլ փողոցում են սկսվում եւ հետո ավարտում են պալատներում, պարլամենտում, պալատներում հարաբերական, այսպես պայմանական բառով ասենք, հիմա ինչ սկսվել է եւ այս արդեն երկու շաբաթ է շարունակվում է, պիտի հանգիր տրամաբանական ավարտին,
տրամաբանական ավարտը, պարտվողները պետք է հեռանան, հաղթողները կան։ Այլ բան, այլ մտահոգությունը արդեն ուրիշ քայլի վրա է, որ խոհեմ լինեն, որ շատ արագ ճիշտ կառավարություն ձևավորեն, թե գուցեմ ժամանակավոր։ Պարոն Գասպարյան, եթե հանրապետականները չքվիարկեն, այսինքն քվիարկեն իրենց տեխնացուի, չընդունեն, չքվիարկեն, քվիարկեն իրենց տեխնացուի օգտին, սա ինչ է նշան, այսինքն ինչ պիտի հաջորդի դրա։ Ինչ է, ինչ կհաջորդի դրա։ Կհաջորդի այն, որ նորից եմ կրկնում, պարտվողը պետք է հեռանա, եւ այդ ազդանշանը իրենց առաջնորդը իրենց տվել է, սխալվել ենք, այ մարդ, ասեց այդ մարդը։ Առաջնորդը հետո հավաքել եւ ասել է մենք ունենանք մեր տեխնացուն։ Մենք ունենանք մեր նոր առաջնորդը։ Տեխնացուն կունենանք, բայց այսինքն դուք փակուղի չեք տեսնում, պարոն Գասպարյան, տատիկին դիմել եմ, փակուղի չեք տեսնում այստեղ։ Եթե չհրաժարվի հանրապետականը, եթե չհրաժարվի, այսինքն այստեղ ճիշտ ասած շատ ցանկալի տարբերակ կլիներ այն, ինչ ասում է պարոն Գասպարյանը, որ իսկապես պարտվողները այդպես արժանապատիվ հեռանային կամ իրապես հեռանային, ոչ թե հեռանային եւ տիկնիկավարի կարգավիճակով փորձեին այս գործընթացը ուղղորդել։ Իսկ Արեն Կարապետյանի այդ քաղաքական եւ ընդհանրապես պաշտոնական ակտիվությունը նշանակում է, որ գործընթացը բոլորովին էլ չի մարել։ Կարծես միայն հիշում եք կարգախոսը, չէ՞, որից սկզբում շատերը դժգոհում էին, մեր ժիր Սերժին եւ ոչ թե մեր ժիր համակարգը, շատ ուշ փոխվեց կարգախոսը մեր ժիր ՀՀԿ-ին։ Դա գուցե ռազմավարությունը իրենց կողմից, ես չեմ կարծում, որ դա մարտավարություն է, եւ խնդիրը մնաց այն, որ համակարգը հիմա դեմադրում է, անձը գնացել է, ղեկավարում է տիկնիկավար է կամ չէ, բայց համակարգը չի ուզում հեռանալ, ընդֆորում համակարգը առաջնորդը գտնում է, որ ինքը հաղթանակ տոնեց, այսինքն ինքը կարողացավ, եւ նույն ժամանակ այդ նույն հաղթանակած մարդը գնում է բանակցությունների, եւ ես երբ խոսում եմ երրորդ սցենարի մասին, այսինքն եթե պարզվում է, հիշենք, ենթադրենք հայոց համազգային շարժման փորձը, որը բոլորը պատմում են, երբ իրեն գնացին կոմունիստական, չէ, այն ժամանակ գերագույն խորհուրդը բոլորը կոմկուսից ընտրված անձինք էին, ասում է գնացինք բոլորը բանակցեցինք, այո, բանակցում էինք, խոսեցինք, պարզեցինք, հաշվեցինք, քանի ուժ ունենք։ Հիմա ճիշտն ասած, ինձ թվում է հրապարակը պետք է կանգնի, բայց գործողությունները պետք է թերափոխվեն, պարլամենտ, կուսակցություններ, որտեղ հաշվարկում են, թե ով ինչ ունի։ Բացի այդ, պետք է նկատի ունենալ, որ այս կառավարությունը ժամանակավոր պետք է լինի, եւ ինքը Նիկոլ Փաշինյանն էլ դա հայտարարեց, ժամանակավոր կառավարության հիմնական առաքելությունը ինչն է, այո, ապահովել, այո, արտահերթ խորհրդանական ընտրություններ փոխելով ընտրական օրենսգիրքը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ձեր կողմից առաջադրած թեկնածուն, դա նշանակում է, որ իշխանությունը շարունակում է մնալ ձեր ձեռքը, եւ ես չեմ կարող, մենք չենք կարող վստահել ձեզ նորից փակուղի։ Դե ես կարծում եմ, որ ամենաճիշտը կլինի, եթե չեն հավաքում այդ 53-ին, Կարեն Կարապետյանն էլ ինքը իր մեջ պետք է գտնի քաղաքացիական խիզախություն, ելնելու եւ հայտարարելու, որ ինքը այլևս Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար չէ։ Դուք հանրապետական կուսակցության մասին եք ասում։ Այո, իսկ եթե Նիկոլ Փաշինյանը չկարողանա հավաքել, եթե այդ դեպքում կարող է գալ այդ երրորդ ճանապարհը, որ ասում եք, գտնել որևէ այնպիսի գործ չի, որը կարող է վայելել երկուսի եւ ամենակարևորը հասարակության ինչ որ վստահություն, որը ընդամենը 3 ամսով կստանձնի վարչապետությունը, եւ հիմնական աշխատանքը կգնա ընտրական օրենսգրքի բարեփոխումը եւ իմ համոզմամբ սահմանադրության փոփոխությունները, որովհետեւ այսօրվա իշխանության ճգնաժամի գլխավոր պատճառներից մեկը դա սահմանադրությունն է։ Եվ ընտրական օրենսգիրք ինչ պահանջում է, որ ընտրություններից առաջ պահանջում է Նիկոլ Փաշինյանը եւ իր գործընկերները, կուսակցական եւ ներխորհրդանական եւ արտախորհրդանական, լցվում են այդ գործին, եւ երրորդ այդ հաշտարարի կամ արբիտրի կարգավիճակում ժամանակավոր հստակ այդ վարչապետը կազմակերպում են, ընդունում են նոր օրենսգիրք, սկսում են խորհրդանական ընտրություններ։ Այդ ժամանակ Կարեն Կարապետյանը, եթե շատ է ուզում, ինքը կարող է շարունակել հանրապետական կուսակցությունը գլխավորել, կարող է ստեղծել նաև նոր կուսակցություն, ինչի մասին Նիկոլ Փաշինյանը անդադ շեշտում է, որ մենք իսկապես մեր հեղափոխությունը վենդետա չի բերում, մենք ապահովելու ենք արտահերթ խորհրդանական ընտրությունները։ Եթե ինքը չի կարողանում գտնել այդ բանակցային ճանապարհով այդ 53 ձայնը, կարող է այն ամենալին դուք գտնում եք, որ պիտի ամեն ինչ ապահովի նոր ընտրությունների համար,
Իհարկե, միանշան, այդ ի՞նչ իմաստ ունի շարժումը, եթե մենք չենք շարժվում դրական։ Շարժումը իմաստը նաև, որ մենք այստեղ հաղթեցինք, մերժեցինք Սերժ Սարգսյանին, հիմա պիտի համակարգը հեռանա, քանի որ համակարգը այսօր խորհրդարանական համակարգը պիտի հեռանա, ինչո՞ւ, փոխված ընտրական օրենսգրքով եւ նոր խորհրդարանով։ Սա կարծում եք աշխատող տարբերք է, թե սա պարտությունն է Նիկոլ Փաշինյանի համար, թե սա այլ ընտրանք է, եթե հանկարծ կանգնի փակուղու առջև։ Նիկոլ Փաշինյանի համար պարտություն չկա, հաղթանակ մինչև վերջ։ Էլ ի՞նչ պարտություն, ինչի մասին է խոսքը։ Ամեն ինչ տանում է դեպի տրամաբանական ավարտ։ Եվ մենք այս եթե հազարավոր բարիկադներ ենք դնում այդ ճանապարհի առջև, որը չպետք է անենք, պետք է նպաստենք, որ այո, հարցի լուծում լինի։ Մեկ ուրիշ այսպես տարբերակել այսպես մտքովս ասում է, բայց սա պարզապես ասում է, մենք կարող ենք վերադառնալ վերջո նախագահական ղեկավարության։ Նախագահն է, նախագահը վարչապետ կնշանակի, հարցերը կամաց կամաց կլուծեն։ Բայց շարժման տրամաբանության մեջ, դաշի շարժման տրամաբանության, ասում է, այս հիմա այս պահի ես վարչապետ։ Դե հիմա դա էլ մտնում է շարժման տրամաբանության մեջ։ Ես ասում եմ, հիմա հիմնական։ Այսինքն նախագահական անցնենք եւ նախագահը մնա այսօրվա նախագահը, այսօրվա գործով նախագահը։ Դու կարծում ես այդ կհամաձայնվի Նիկոլ Փաշինյանը։ Ընթացքը ցույց կտա։ Դա էլ ցայլ տարբերակ է մտածելու, եթե մենք ուզում ենք որևէ բան անել։ Ճիշտ է, առաջ է գալիս հարցը, որ նախագահը ընտրված նախագահ չէ, նշանակված նախագահ։ Այսինքն ընտրված ազգային ժողովի կողմից, այն որը ինքը ինչ է լինի ժամանակավոր բնույթ է կրելու, մինչև ունի հունի մեջ, մինչև պաշտոնական բնույթ ստանա։ Այդ տեսեք, դուք ասում եք, որ ճիշտ է տրամաբանությունը հետևյալն է, հաղթել են, ուրեմն պիտի կուսակցությունն էլ հեռանա։ Ընդունենք կուսակցությունը այսօր երեկոյան որոշում է կայացնում եւ չի հեռանում, որոշում է, որ ինչպես որ հայտարարել են, ես տեխնացու տիլնի եւ իրենք ձայների մեծամասնությամբ ընտրում են իրենց տեխնացուին։ Ինչ է հաջորդելու դրան։ Ինչ է հաջորդելու դրան, ժողովրդի ձայնը նրանց դարձի է վերել եւ խելքեսորեն։ Ինչպես, ինչպես այսօրերին եղել է։ Հա, պայքարի ճանապարով, պայքարի ճանապարով, որովհետեւ այն վիճակը, որ նրանք ստեղծել են եւ այս շախտան ուզում են պահել, արդեն կախաղանի շախտայի նման է։ Արդեն երկիրն են կախում կախաբանից, շախտայից։ Այսպես չի լինի, պիտի հեռանան։ Ուրիշ ճանապարհ։ Այսինքն վանկարկելով, պահանջելով, պարտադրելով եւ պահանջելով օրենքի շրջանակներում եւ այսպես ընդհանուր շրջանակներում։ Դե օրենքի շրջանակ, ասում եմ, ես գնացել եմ, քվյարկել եմ, այստեղ կանգնեմ փակուղու առջև։ Մենք եւ բոլորս շատ լավ գիտենք, ինչպես են այդ պատգամավորներն ընտրվել։ Ինչ են պանանում։ Եվ ընտրակաշարք, հազարումի տեսակի կերծարարություններ եւ այլն։ Ինչ այդ բոլորը ուրեմն պետք է բացահայտվի, այդ բոլորը պետք է հավիճվեր։ Դե այդեղ այլ է Նիկոլ խոցել։ Այ ժողովրդի ուժը այն է, որ կկանգնեն ոտքի եւ նրանց կստիպեն հեռանալ եւ օրենքի կողմից։ Շատ լավ։ Այստեղ կա մտավախություն, որ եթե, այսինքն, ընտրությունը տեղի ունենում եւ հանրապետական ընտրում է իր տեխնացուին, դուրսը պահանջում է, որ ոչ, հիմա պիտի եւ սա տեղ ունենա, սա վերջո պետություն է եւ կարող է վատ նախադեպ ստեղծել, որ ասենք 6 ամիս հետո, 1 տարի հետո եւ այսպես նորից պահանջեն, նորից պահանջեն եւ ոչ թե օրենքը գործի, այլ էս պահանջը։ Այստեղ ունեք դուք մտավախություն, թե ոչ, թե այնուամենայնիվ պարոն Գասպարյանը ճիշտ է եւ ինչպես ինքն է պնդում, որ եթե հաղթել է, ուրեմն միջև վերջ։ Նախագահական կլինի եւ դրա համար նախագահ կընտրենք, թե վարչապետ կընտրենք, ում էլ որ ընտրենք, պիտի ընտրենք։ Մի մասի ձայնով։ Դե պարոն Գասպարյան ասում է, արդեն ընտրել ենք։ Չէ, ես դրան պիտի վավերացվի։ Վավերացվի։ Ընտրենք ժողովրդի ձայնով եւ ազգային ժողովը պիտի վավերացվի։ Դե եթե չվավերացնեն այս հարցը, արտահերտ ընտրությունները դարձան։ Եթե չվավերացեց, այս հարցն է, եթե արտահերտ ընտրություններով են սովորաբար նման հարցերը լուծվում, այսինքն արտահերտ է, թե ինչ է ընտրություն, պետք է ընտրություն լինի, ամեն քաղաքացի պիտի դրա հնարավորություն ունենա, ես պիտի ունենամ, կիսում եմ կամ չեմ կիսում առաջադրվող տեխնացուի։ Դե մինչև ընտրությունը այս ժամանակը չի սպասի, ընտրությունը կարող են նախապատրաստել, բայց հիմա հարցի լուծումը պետք է, կարճ ժամանակի մեջ հարցի լուծումը պետք է։ Ասում են կան երկրներ, Ֆիլիպիններ եւ ելի մի քանի երկրների անուններ են տալիս, որ հենց փողոցում էլ վարչապետ է ընտրվել։ Հո, բայց այդ երկրների հեռանկար շատ։ Հա, բայց դա այն ճանապարհը չի, որ մենք ուզում ենք, չի անցնել, հաստատ այդ ձևով չենք ուզում։ Երկրի պատիվ համարումն էլ մեծ խնդիր է, այսինքն այդ ամեն ինչ պիտի, մենք այս ամեն ինչից դուրս գանք նաեւ աշխարհի առաջ,
որպես օրենքին հետևած եւ ժողովրդավարական օրինապաշտ, այսինքն պիտի իսկապես օրինակ ծառայենք, չպիտի ամոթով դուրս գանք այս առումով։ Դե մյուս կողմից ասում է շարժումը ունի իր դրամաբանություն, հերացնել Սերժ Սարգսյանին, հերացնել համակարգին։ Եթե դա չի կայանում, նշանակում է անավարտ է սա։ Այդ դրամաբանության մասին Սերժ Սարգսյանն էլ ասած չէ իր հրաժարականի մեջ։ Դրամաբանությունը հենց դա է, հաղթողները գալիս են իշխանության։ Բայց դրան հաջորդիվ հավաքում է կուսակցությանը եւ խմբակցությանը ասում է այսպես։ Դե նրանք արդեն հերացել են դրան։ Դրանք բարի խոսքեր են։ Չէ, ուղղակի դուք այդպես տեսնում եք, դուք բարձ տեսնում եմ երկու քանի վրա։ Հաստատ հետ այդ սկսած խաղերը վկայում են այն մասին, որ շատերը հերացող չեն եւ չեն ուզում հեռանալ։ Ուզում են կրկնել պատմական այդ վտանգավորումը։ Դուք ինչ եք կարծում, եթե հանկարծ, այսինքն այսինքն հանկարծ հանրապետական այդպեսի որոշում կայացնի, ինչ զարգացումներ են հնարավոր։ Տեսածի զարգացումները հետևյալն, եթե չի հավաքվում այդ 53-ը եւ ընտրվում է ընդհանրեն Կարեն Կարապետյանը կամ X-ը, որին առաջադրել է հանրապետական կուսակցությունը, գիտեք նրանք այնքան ձայն ունեն, որ դա կարող է հասկանալ։ Դասում հավաքածի ասենք 100,000, 50,000 չի դիտվում։ Այդ տեսածում միևնույնն է, չի վայելելու հասարակության վստահությունը։ Ցույցերը շարունակվելու են, երկրում ապակայնությունը առավել խորանալու է։ Հետևաբար, ես ինչու եմ ասում, ոչ միայն Նիկոլ Փաշինյանը եւ շարժումը, այլ նաեւ հանրապետական կուսակցությունը եւս պետք է կիսի այդ ամբողջ պատասխանատվությունը եւ պետք է ունենա փափուկ նահանջի ճանապարհ։ Հակառակ դեպքում հնարավոր է, հա։ Հակառակ դեպքում մենք կարող ենք իրոք անցանկալի այդ անցնցում, չէ՞, Նիկոլ Փաշինյան միշտ շեշտում է անցնցում փոխանցման հնարավորություն։ Հիմա մենք հնարկում ենք անցնցում փոխանցման հնարավորություն։ Այսինքն դուք երրորդ տարբերակի կողմն եք։ Եթե այո, եթե չկային 53 պատգամավորը, որոնք ձայն կտան Նիկոլ Փաշինյանին, որը շարժման այսպես եւ իր խոսքերով էլ ժամանակավոր վարչապետ է, ուրեմն պետք է փորձել փնտրել նրանց այսպես չեզոքացնելու մյուս տարբերակը, բայց դա պետք է կանա փոխ համաձայնությամբ, այսինքն Կարեն Կարապետյան, եթե Նիկոլ Փաշինյանը համաձայնում է քննարկել որևէ այլ վարչապետի թեկնածու, ժամանակավոր, ժամանակավոր վարչապետի նշանակ, ժամանակավոր 3 ամսվա կամ առավելագույնը 4 ամսվա, որը կգա կփոխի ինտրական օրենսգի, ավելի ճիշտ ոչ թե ինքը կփոխի, այլ կստեղծի մթնոլորտ, որովհետև այս Կարեն Կարապետյանը չի կարող ապահովել այն մթնոլորտը, որի արդյունքում մենք ունենանք ազատ եւ արդար ընտրություն։ Դուք տեսնում եք այդպես, որ կարող է այդ անկախ արբիտրի դերակատարումը իր վրա վերցնել եւ տանել դա։ Այսինքն ճիշտ է, նախ ճիշտ է ճանապարհը, պարոն Կարապետյան։ Դե ճիշտն ասած, այսինքն հնարավոր տարբերակ է, եթե չաշխատեց դա, չաշխատեց դա, մենք չի ապահովում։ Խոսում եմ, իրականությունից հեռացած բաներ ենք ասում մենք։ Իրականությունը աչքի առաջ է եւ դուռը բախում է։ Իսկ մենք տեսլա պատկերներ ենք ստեղծում։ Եթե հավաքում է այդքան ձայն, պարոն Կարապետյան, այդ անձը ոչ համալադրական դատարանի նախկին բանն է, Գագիկ Քարությունյանը, ոչ էլ մեկ ուրիշը։ Չկան այդպիսի բաներ, որովհետև եթե երբ ծառայում ես եւ կոմունիստերին, երբ կոմունիստերին եւ Լևոն Տեր-Պետրոսյանին, հետո Սերսար բանին, Քոչարյանին, հետո Սերսարքյանին, այսպես տափուկ անկյունում նստած, ես մի ֆիլմ նայեցի, այ մարդ բոլորի բարեկամները պաշտոնների են, բոլորի բարեկամները անկտիր, սրանք վտանգավոր մարդիկ են, սրանք կերան երկրի աղը, կերան երկրի մետաղը, սրանք քանդում են ամեն ինչ, պիտի հեռանան, պիտի գան նոր իշխանություն։ Իմ մտահոգությունը դա չի, ես վստահ եմ, ինչ որ ասում լինելու է։ Իմ մտահոգությունը որ հանրապետականը զիջելու է եւ քվյարկելու է։ Զիջելու է եւ նոր իշխանությունը, որ գալիս է, պիտի հասնի դրամաբանական ավարտի։ Իմ մտահոգությունը այլ է։ Նախ իս ընթացները պետք է շատ արագ ավարտել։ Ձգել, ձգձգել պետք չի։ Արագ, թեկուզ ժամանակավոր մի բանի գալով վիճակի պետք է արագ ապարտել։ Դե դրա մասին օրինակ առաջարկում է, ես աշխիկ ունենք, որ շատ ենք ուզում նոր իշխանությունը գա փոխարինի հնին եւ այդ նոր իշխանավորների անհատապես առանձին վերցրած, վերջապես նրանց որակները տարբերվելու են նախորդներից։ Բայց նախորդները իսպար վարկաբեկվել են։ Մեկ առ մեկ անուն առանուն կարող ենք վերցնելու խոսքը։ Միանշանակ վարկաբեկվել են։ Հիմա նորերը այդ մտահոգությունը բոլորս ունենք, ովքեր կգան, ինչ տեսակի մարդիկ կգան։ Այս այստեղ էլ մեր ուժն է, շնորհն է, որ են քծնող մտավորականների փոխարեն, որ քծնում են, չէ, չարենցը բառուն է, տակլիզատոր, այդ տակլիզատորների փոխարեն մարդկանց կողքին լինենք, խոսենք,
լսեն մեզ։ Գիտեք, ես իհարկե ուրախ կլինեի, եթե քաղաքական այդ համակցությունը այդպես արագ հանգուցալուծվեր եւ իսկապես այդ 53 պատգամավորը գտնվեին եւ Զանտարի Նիկոլ Փաշինյանին եւ որը ինքն իր խոստման համաձայն կլինի այդ ժամանակավոր վարչապետը եւ կապահովի անհրաժեշտ փոփոխությունները։ Բայց ինք կարծիքով մեր հիմնական նպատակը պիտի լինի, եթե չի ուզում լսել, ասում է անպայման կլինի, բայց հաստատ կա այնտեղ որ իշխանությունը այդպես հեշտ չեն զիջում։ Արդեն զիջել են։ Արդեն զիջել են։ Արդեն զիջել են, այս սուզվող նավինը նման են, արդենտավացն է սկսվել, իրականությունը մեր արդյունքը չէ։ Շատակեցիք, դա շատ վտանգավոր է։ Ես օրինակ շատ ուրախացա, երբ երեկ իր Facebook-յան էջում Նիկոլ Փաշինյանը գրեց, որ քաղաքական առևտուր չի լինելու, որովհետև քաղաքական առևտուրը դա աղետ է։ Հիշեք 88-ը, այդ ժամանակ ընդհանրենք ես շատ երաս, բայց երբ տեսնում էր, թե ինչ շատ ազնիվ մարդիկ կան, ես հիմա չեմ ուզում աններով ասել, բայց որոնք իսկապես ազնիվ էին, իսկ որ հետո ինչ դարձան նրանք, համակարգը բոլորին փոխեց։ Հանկարծ գիտեք այն հայտնի պատմությունը, չէ՞, վիշապի դեմ եկան պայքարեցին, հետո իրենք վիշապներ դարձան։ Որպեսի, ինչպես արդեն այդ մտավախությունը հնչել է անգամ նաև շարժման մեջ եւ Փաշինյանի կողմից, որպեսի պայքարողները իրենք վիշապներ չդառնան, մենք պիտի փոխենք համակարգը։ Իսկ համակարգը կարելի է փոխել միայն ընտրականորեն գրքի սահմանադրության եւ նոր խորհրդանական ընտրությունների, այսինքն, երբ իսկապես ժողովրդի ընտրությամբ կգան կուսակցություններ եւ կընտրվեն, նրանք արդեն կլինեն ոչ միայն այդ ընդվզող մեծ հարթակի հզոր հրապարակի ընտրյալները, այլ քաղաքակիրթ ընտրումը։ Բայց կարող է լինել այլ սցենար, ինչպես ասացին հանրապետականը, չի զիջում, չի քվյարկում, Նիկոլ Փաշինյանն էլ պահանջում է հիմա այս պահի եւ գալիս է փակուղի։ Իմ ասածը հենց այդ փակուղու դեպքում փորձել գտնել այդպիսի երրորդ տանձի։ Ես կարծում եմ, իհարկե, Գագիկ Հարությունյանը լրիվ համաձայն է, ընդհանրապես չի կարող այդպիսի դերակատարում ստանձնել։ Հնարավոր է, չէ՞, որ հանրապետական կուսակցությունը քվյարկում է իր տեխնացուի համար իր Նիկոլ Փաշինյանը ձայն չի հավաքում։ Հանրապետական կուսակցությունը այնքան խոհեմություն կունենա իրենց հերացած առաջնորդի, այսպես հերացած այդ գիրը ինչ էր կոչվում, հրաժարականով, որ կանի ճիշտ քայլ, երկիրը չի տանի փորձանքի եւ իշխանությունը կընտրվի ու մենք կընկնենք նոր։ Դա ձեր ցանկությունն է, դա ձեր։ Դա ես էլ եմ տեսնում։ Դուք եթես տեսնում եք, բայց այսինքն բացառում եք ուրիշ տարբերակ, որ հանրապետականը միջև վերջ պայքարի իշխանության համար։ Չի պայքարի։ Պարտվել են, վերջացել են նրանց հետ, եթե տեսնում, պարոն Կարապետյան, եթե պայքարեց, այսինքն եթե իրենց զայները պահեցին եւ իրենց տեխնացու ունեցան, դրսում էլ 100,000 կամ չգիտեմ ինչքան մարդ, ինչ է լինելու։ Չգիտեմ, ուզում եմ հուսամոր լավ է լինելու, բայց մտահոգություններս շատ են, անկեղծ ասած։ Սադրապատի ճակատամարտի հերոս հրամանատարները 2 տարվա մեջ վերածվեցին վերջին թալանչու։ 2 տարվա մեջ։ Այո, այո։ Ընդամենը 2 տարվա մեջ։ Երբ թողեցին, որ թալանչու վերածվեն, երբ ակսուրեցին Ռյազան, անմիջապես խորթային կարգերից հետո ակսուրեցին ամբողջ այդ սպայական կազմին, ուղարկեցին մի մասին Բաքու, մի մասին Ռյազան ու կոտորեցին։ Այդ խերճերը ինչ արեցին, երբ ապրեցին, երբ ծառայեցին, երբ վայելեցին նրանք իրենց, ինչ պիտի թալանեին, որտեղ պիտի թալանեին, երբ իրենք պարտված էին, ինչ պիտի թալանեին իրենց հայրենիքը, ինչի՞ վերջին չորը թալանել էին։ Հենց մեկը Դանիել Բեկ-Փիրումյանը, կարդացեք Կարսի վերջին նահանգապետի հուշերը, Ստեփան Ղորղանյանի հուշերը կարդացեք, մանրամասն գրում են։ Լավ, եթե չեք կարդացել, դա անտիպ է, շուտով գրատարակեն կկարդացեք։ Համասարան շրջանառության մեջ։ Լավ, եթե ամփոփենք, ընդամենը 1-2 օր է մնացել, պարոն Գասպարյանը, պարոն Գասպարյանը, այո։ Ուրեմն այս տարվա նախագահական մրցանակներ կան այս տարվա։ Ամեն տարի կա։ Ամեն տարի կա, այս տարի էլ կա։ Ես ուրեմն գիտեմ, որ զեղծարարություն է տեղի ունեցել։ Նախապես պայմանավորվել են որոշ բնակավարներում ում տան, ինչ տան։ Նախապես ասել են, այդ ու ներկայացրու։ Գիտեմ, առիթ լինի ավելի մանրամասն ասեմ։ Առաջարկում եմ այս տարվա նախագահական մրցանակները հետաձգել, չտալ։ Չեղարկել։ Չէ, ամեն ինչ թողել նոր ընտրություններ։ Չեղարկել, որովհետև սա նախագահականը նախկին նախագահինն էր, նա էր հովանավորում։ Այս նոր նախագահը դեռ այդ կապ չունի եւ չի հովանավորում։ Իրավականորեն էլ չկա այդ բանը։ Առաջարկում հնչի այս խոսքը եւ առաջիկա այս մայիսի 28-ին են դահանձնում միշտ չեղարկել, վերացնել։ Նույն գրքերը կարելի է 1 տարի հետո ներկայացնել
հանձնաժողովներն էլ պետք է փոխել, որովհետև ամեն տեսակի խայտառակություններ են անում, մենք մեծ-մեծ, շատ մեծ-մեծ բաներից ենք խոսում, այնքան բաներ կա խոսելու, որ շրջանցում ենք ու գնում ենք, որովհետև ժամանակ չինում կամ չենք հասնում դրան։ Սա նույն այդ կեղծված համակարգի մասերից մեկն է։ Չեղարկել այս տարվա նախագահական մրցանակները։ Այն ամենը մնացել է 1-2 օր, պարոն Գասպարյանը, ես ինչքան հասկացա, բավականին ոգևորված է եւ վստահ է, որ լավատես է։ Մենք կնշենք այդ հաղթանակը միասին։ Այո, պարոն Կարապետյանը ունի մտահոգություններ, իսկ Տիկին Դիլբարյանը, եթե հանկարծ չաշխատի, ասենք առաջին, երկրորդ տարբերակը, եթե այո, եթե չէ, ուրեմն մենք երրորդ սենարի եւ վերջին հարցը մեկ բառով կուզենայի, որ ամփոփենք, որ մեծ հաշվով սա ընտրություն է, շարժում է, ամենեն չկանցնի, կգնա, բայց ցնցումներ եւ անվտանգություն, հա, ամենակարևորը հարցը պետականության եւ երկրի, եթե մեկ բառ պիտի ասենք, բոլորս էլ երևի նույն բառը պիտի ասենք, մտահոգությունը կա, ծանր մտահոգությունը կա եւ սահմանի եւ երկրի ներսի եւ կադրային եւ պետական հազարու մի բաների։ Մի մոռացեք, մենք ընդամենը ուղիղ 1 ամիս հետո մեր պետականության վերականգնման 100 ամյակն ենք նշելու։ Ուղիղ 1 ամիս հետո պատրաստ լինենք դրան եւ առանց կորուստների հասնենք այդտեղ։ Ինչ անում ենք առանց անցնցում անենք։ Շնորհակալություն։ Եթե քիչ զրույցի համար շնորհակալություն։ Էս քիչ տերքին տարակ թալանչի դարձրեցիք այ մարդ։ Ամսոց չէ, քիչ չէ։